Ինչու են մեզ մեր հարևանները, կողքի ժողովուրդները, կողքի քաղաքակրթությունները կոչել Արմեն, Արմենին, մեր երկիրը կոչում Արմենիա։ Հայկական լեռնաշխարհում գոյություն ունեցել մի սրբազան աստվածային երկիր, Արատ անունը կրող, որտեղ եղել են տիեզերական աստվածային գիտելիքների կրողները եւ պահապանները։ Քրմերը տիրապետել են այդ գիտելիքներին։ Կա շումերեն մի այսպիսի բառ, որ կոչվում է մե, ինչ է կնշանակի այդ գիտելիքների հավաքածու, այդ գիտելիքների միաբանություն, ամբողջություն, աստվածային տիեզերական գիտելիքների ամբողջություն, մե։ Եվ կա շումերեն մի բառ ար, որը նշանակում է լուսավոր, սրբազան, փայլող, մաքուր, այսինքն այնպիսի բնութագրեր է, այնպիսի բնութագրեր է իր մեջ պարունակում, որ խոսքը գնում է աստվածային, սրբազան ինչ որ մի երևույթների կամ ինչ որ տարածքի մասին։ Արմեններ, արմե, սուրբ օրենքներ կրողներ, սուրբ ինֆորմացիա տիրապետողներ, աստվածային ծեսերին տիրապետողներ, մաքուր ծեսերի կրողներ, այսպես կարող էին անվանել Արատտայի բնակչին, Արատտայի ներկայացուցչին։